Հորիզոնը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը այսօր տոնում է իր մասնագիտական օրը։ Ոստիկանության պետ, ոստիկանության գեներալ-մայոր Վահե Ղազարյանը շնորհակալական ուղերձ է եղել ոստիկանության 104-ամյակի կապակցությամբ։ Ոստիկանությունը պետության հիմնասյուներից է և ամենօրյա ծառայությամբ է հաստատում հավատարմությունը իրավակարգի պահպանման և քաղաքացու իրավունքների պաշտպանության իր առաքելությանը։ Մեր հարյուրավոր ծառայագիծներ անձնազոհությամբ են հավաստել այդ հավատարմությունը, և մենք միշտ պիտի արժանի լինենք նրանց սխրանքին, ովքեր պետության ու քաղաքացու պաշտպանության զոհասեղանին դրեցին իրենց կյանքը։ Հավերժ փառք և խորին խոնարհում ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված մեր գործընկերների անմար հիշատակին։ Ոստիկանությունը բազմիցս է առերեսվել բարդագույն իրավիճակների, ունեցել ծանր կորուստներ, բայց միշտ կարողացել է դիմակայել մարտահրավերներին և բարձրանալ պրոֆեսիոնալիզմի նոր մակարդակի։ Եվ այսօր էլ վերջին տարիների ծանրագույն իրադարձությունների միջով անցած ոստիկանությունն առավել կոփված է, կարողունակ, պատասխանատու։ Մենք շարունակում ենք բարեփոխումների ընթացքը, որի ձեռքբերումներից է իր աշխատանքային դաշտն ընդլայնող բարեկային ծառայությունը։ Մենք արդիականացնում ենք համակարգի կառույցները, կատարելագործում հանցավորության դեմ պայքարի մեթոդները, պատրաստում այն նոր սերունդը, որը շարունակելու է ծառայությունը պետությանն ու ժողովրդին։ Հայաստանի ոստիկանության շարունակականությունն ու կատարելագործումը խորհրդանշող այս օրը կրկին շնորհավորում եմ մեր բոլոր գործընկերներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ոստիկանության պետ Վահե Ղազարյանի ուղեկցությամբ Գյումրիում այցելել է ոստիկանության Կումայրի բաժին, որտեղ ներկա է գտնվել բարեկային ծառայության Շիրակի մարզի ստորաբաժանման աշխատանքի մեկնարկին նվիրված միջոցառմանը։ Բոլորիս շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օրվա առիթով և ուզում եմ գոհունակությունս արտահայտել, որ 2022 թվականի ոստիկանության օրը նշում ենք ահա այսպիսի նորամուծությամբ, երբ Շիրակի և Լոռու մարզերում իրենց աշխատանքն է սկսում բարեկային ոստիկանությունը։ Սա նոր և թարմ շունչ է Հայաստանի Հանրապետության ոստիկանության համար, որը պիտի նոր մակարդակի բարձրացնի մեր աշխատանքի որակը։ Բայց ուզում եմ նաև ընդգծել, որ երբ մենք անընդհատ շեշտում ենք նոր թարմ ուժերի ներգրավումը ոստիկանական համակարգ, դա ամենևին չի նշանակում, թե որևէ կերպ թերագնահատում ենք այն ծառայությունը, որ մինչև օրս Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը իրականացրել է։ Եվ բարեկային ոստիկանությունը, կարծում եմ, այս համախմբման շատ կարևոր օրինակ է, երբ ոստիկանության փորձառու ուժերը համախմբվում են, միավորվում են նոր մարդկանց հետ, ովքեր նախկինում երբեք ոստիկանությունում չեն ծառայել, և այդպիսով հիմք է դրվում նոր հարաբերությունների, որը հարիր է այն ժողովրդավարական մակարդակին, որը այսօր արձանագրում է Հայաստանի Հանրապետությունը։ Ես ուզում եմ ընդգծել, որ մեր նպատակն ու տեսլականը հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է հարգի ոստիկանին, որովհետև ոստիկանին հարգել նշանակում է հարգել օրենքը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանը պետք է հարգի քաղաքացուն, որովհետև քաղաքացուն հարգել նշանակում է հարգել իրավունքը։ Բայց այս օրենքի և իրավունքի համախումբը իրավակարգն է, օրենքի գերակայությունը, օրենքի առաջ բոլորի հավասարությունը և իրավական պետության ձևավորումը, և ես ուզում եմ, որ մենք չթերագնահատենք այս բարեփոխումը, որ տեղի է ունենում։ Ես ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել բարեկային ծառայության այն ծառայողներին, ովքեր 2021 թվականի հուլիսից իրենց ծառայությունն են սկսել մայրաքաղաքում և այս ընթացքում աներկբա ձևով վաստակել են քաղաքացիների հարգանքը։
Եվ ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել ոստիկանության պայմանական ասած հին ծառայողներին, ովքեր իրենց փորձը, իրենց գիտելիքը, իրենց նվիրվածությունը փոխանցել են, փոխանցում են եւ կփոխանցեն բարեկային ծառայությանը։ Վարչապետ Փաշինյանը մասնագիտական տոնի կապակցությամբ պետական պարգևներ է հանձնել ոստիկանության մի խումբ ծառայողների։ Պարգևատրման արարողությունից հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանին ներկայացվել են բարեկային մեքենաների տեխնիկական հնարավորությունները եւ հագեցվածությունը։ Վարչապետը եղել է նաեւ Շիրակի մարզի նորաստեղծ օպերատիվ կառավարման կենտրոնում ծանոթացել իրականացվող աշխատանքներին ու տեխնիկական հագեցվածությանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Գյումրի կատարած աշխատանքային այցի շրջանակում ծանոթացել է Գյումրու տարեցների խնամքի կենտրոնում իրականացված եւ դեռևս շարունակվող վերանորոգման եւ կահավորման աշխատանքներին։ Պատասխանատուների ներկայացմամբ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության եւ Հայկական Կարմիր խաչի ընկերության միջև 2019 թվականի դեկտեմբերի 18-ին կնքված համագործակցության հուշագրով Գյումրու տուն-ինտերնատի լուծարումից հետո բնակիչների խնամքը իրականացվում է Հայկական Կարմիր խաչի ընկերության կողմից։ Հուշագրի առանցքում տուն-ինտերնատում բնակվող խնամքի կարիք ունեցող տարեցների եւ հաշմանդամություն ունեցող անձանց կյանքի որակի բարելավումն է, ապահովելով առավել լավ պայմաններ, շուրջօրյա խնամք, բժշկասոցիալական եւ հոգեբանական ծառայություններ։ Այս պահին շահառուների փաստացի թվականակը 143 է։ Այս պահ շատ կարևոր է հիշեցնեմ, որ երբ որ կայացրինք այդ որոշումը, շահառուները բողոքի ակցիային անում եւ այստեղ նաեւ ճանապարհի ես իրանց հիմա տեսնենք ինչ արծու։ Եվ ասում էին, որ դժգոհ ենք, որ Կարմիր խաչին ենք տալիս։ Բարև ձեզ։ Հիմա դժգոհ եք, թե գոհ եք, բարև ձեզ։ Հա? Այն ժամանակ ասում եք լավ չի։ Հիմա սենց արել լավ չի։ Չէ՞։ Ես ուզում եմ հասկանամ այնուամենայնիվ կառավարությունը ինչքան է ներդրում արել, Կարմիր խաչի ինչքան է։ Այս պահին։ Մենք պարտավորվել էինք, դուք վճարում եք 240 միլիոն, շուրջ 240 միլիոն խնամք կազմակերպելու համար տարեկան։ Իսկ մենք պարտավորվել էինք 3+5 տարվա համար 165 միլիոն, բայց 165 միլիոնը փոխարեն արդեն 240 միլիոնի ներդրում է տարել։ Անելիքները իրոք շատ են։ Այսինքն կապիտալ ծախսը որ հատվածն ապրելից։ Հիմնանորոգման աշխատանքները, չէ, մենք ենք կապիտալը դուք եք անում, մնացածը այո, Հետո ծառայություն շարունակել խնամքը դուք, մնացած ամբողջը Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը Մոսկվայում մասնակցել է Եվրասիական տնտեսական հանձնաժողովի խորհրդի հերթական նիստին։ Նիստի օրակարգում ընդգրկված են շուրջ 5 տասնյակ հարցեր, տեղեկացնում են կառավարության մամուլի ծառայությունից։ Արցախի տեղեկատվական շտաբը հայտնում է, որ 3 Մարտակերտի շրջանի Սեյսուլան բնակավայրի մոտակայքում Ադրբեջանի զինված ուժերը շփման գծի միջդիրքային տարածքի Չեզոկ գոտու հատվածում խախտում են կատարել։ Մասնավորապես առաջ էր քաշել որոշ քանակությամբ կենդանի ուժ, փորձելով բարելավել իր դիրքերը Չեզոկ գոտում։ Նույն օրը երեկոյան Արցախում տեղակայված ռուսական խաղաղապահ զորակազմի կողմից ձեռնարկված բանակցությունների արդյունքում ադրբեջանական զորքերը համաձայնել են վերադառնալ ելման դիրքեր։ Այս պահի ադրբեջանական կողմը արդեն ամբողջությամբ վերադարձել է իր մինչև վերոնշյալ միջադեպը զբաղեցրած դիրքերը։ Շփման գծի մյուս հատվածներում օպերատիվ մարտավարական իրավիճակը հանգիստ է, ասվում է հաղորդագրության մեջ։ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը ընդունել է Արցախի պետական համալսարանի գիտական խորհրդի անդամներին։ Քննարկվել են տարածաշրջանին առնչվող հիմնախնդիրները վերջին աշխարհաքաղաքական իրադարձությունների համատեքստում։ Նախագահ Հարությունյանը ներկայացնելով Արցախի առջև ծառացած մարտահրավերները խոսել է ձեռնարկվող քայլերից։ Քննարկվել են նաև ստեղծված պայմաններում Արցախի սոցիալ-տնտեսական զարգացմանը, ժողովրդագրական վիճակի բարելավմանը, գիտակրթական ոլորտում եւ հանրային կյանքում եղած խնդիրներին առնչվող հարցեր։ Ուկրաինայում ռազմական գործողությունների 52-րդ օրը անցել է օդային տագնապի ազդանշաններով եւ պայթյուններով։ Ռուսաստանի եւ Ուկրաինայի ռազմական գերատեսչությունների ներկայացուցիչները նոր տվյալներ են հաղորդել ռազմական գործողությունների ընթացքի ոչնչացված զինտեխնիկայի մասին։ Ուկրաինայում ռազմական գործողությունների 52-րդ օրն է։ Երկրի տարբեր քաղաքներում լսվել են պայթյունի ձայներ։ Վաղ առավոտից միացվել են օդային տագնապի ազդանշանները։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտարարել է, որ ամենաակտիվ գործողություններն ընթանում են Սլոբոժանսկի եւ Դոնեցկի ուղղություններում։
Ռուսական կողմը հիմնական ջանքերը կենտրոնացրել է զորքերի վերախմբավորման եւ ուժեղացման վրա, շարունակվում է Խարկովի մասնակի շրջափակումը եւ հրետանային զինատեսակներից գնդակոծումը։ Սևերոդոնեցկի ուղությամբ ռուս զինվորականները մեծացրել են կրակի ինտենսիվությունը, Պոպասնայի ուղությամբ շարունակվում է գնդակոծությունը։ Ազովի ծովի ջրերում ռուսական զինուժի ռազմածովային ուժերը շարունակում են առաջադրանքներ իրականացնել Մարիուպոլի նավահանգիստը արգելափակելու համար։ Ուկրաինայի գլխավոր շտաբը նաև նոր տեղեկություններ է հայտնել ոչնչացված զինտեխնիկայի մասին։ Ուկրաինայի ռազմաօդային ուժերը նախորդ օրվա ընթացքում խոցել են 7 օդային թիրախ, 1 ինքնաթիռ, 1 ուղաթիռ, 3 անօդաչու թռչող սարք եւ 2 թևավոր հրթիռ։ Ըստ ուկրաինական կողմի ռուսական ուժերը հիմնականում փորձել են պահել նախկինում զբաղեցրած դիրքերը։ Իր հերթին Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ բարձր ճշգրտության հեռահար զենքերը ոչնչացրել են Կիևի զրահատանկային գործարանը, իսկ Նիկոլաևում ռազմական տեխնիկայի վերանորոգման կետը եւ հրթիռային եւ հրետանային զենքի 2 պահեստ։ Ընդհանուր առմամբ հատուկ ռազմական գործողության սկզբից ոչնչացվել են 133 ինքնաթիռ, 458 անօդաչու թռչող սարք, 246 զենիթահրթիռային համակարգ, 2246 տանկ եւ այլ զրահատեխնիկա, համազարգային կրակի 252 ռեակտիվ համակարգ, դաշտային հրետանու եւ ականանետների 981 հրանոթ, ինչպես նաեւ 2146 միավոր հատուկ ռազմական ավտոմոբիլային տեխնիկա։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը նաև հայտարարել է, որ ուկրաինացի զինվորականները ծրագրում են նոր սադրանք իրականացնել։ Ըստ գերատեսչության Կիևը մտադիր է հարվածել փախստականներին Խարկովի մարզի Լոզովայի երկաթուղային կայարանում։ Այս ընթացքում հազարավոր ուկրաինացիներ շարունակում են լքել իրենց տները։ ՄԱԿ-ի տվյալներով ավելի քան 4 միլիոն 600 հազար մարդ ապաստան է գտել այլ երկրներում, իսկ 7 միլիոն մարդ դարձել են ներքին տեղահանված։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը անհանգստություն է արտահայտել կապված Երուսաղեմում իրադրության սրացման հետ եւ կոչ է արել բոլոր առաջնորդներին թույլ չտալ էսկալացիա։ Այս մասին ասվում է նրա պաշտոնական ներկայացուցիչ Ստեֆան Դյուժարիկի մեկնաբանությունում։ Ավելի վաղ Կարմիր մահիկը հայտնել էր, որ ուրբաթ մոտ 120 պաղեստինցիներ են տուժել Ալ-Աղսա մզկիթի տարածքում իսրայելական անվտանգության ուժերի հետ բախումների հետևանքով։ Վերջին շաբաթներին Իսրայելում իրադրությունը անվտանգության ոլորտում բարդացել է։ Մարտի կեսերից հարձակումների եւ ահաբեկչությունների զոհ է դարձել երկրի 14 բնակիչ։ Սադրանքները պետք է դադարեն հենց հիմա, կանխելու հետագա էսկալացիան, նշել է Դյուժարիկը։ Նրա խոսքով գլխավոր քարտուղարը կոչ է արել պահպանել ստատուս քվոն Երուսաղեմի սրբազան վայրերում։ Հայաստանի ատոմային էլեկտրակայանից հայտնում են, որ այսօր կեսգիշերին ամենամյա պլանային նախազգուշական վերանորոգման համար կանգնեցվել է ատոմակայանի թիվ 2 էներգաբլոկը։ Վերանորոգման աշխատանքները կտևեն 73 օր։ Երկրորդ էներգաբլոկի գործարկումը նախատեսվում է հունիսի 28-ին։ Հայաստանում երեկ իրականացվել է 2631 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 18 նոր դեպք, ինչը կազմում է թեստավորվածների 0.6%։ Ունենք 14 առողջացած, մահվան դեպք չի արձանագրվել։ Փաստացի հիվանդ է համարվում 2011 մարդ։ Այժմին այսքանը, կհանդիպենք ժամը 20-ին։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։